Հայոց Արամե արքայի զինվորները բոլորին դիմավորեցին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի մոտ եւ ուղեկցեցին մինչեւ մեր օրեր։ Հայ զինվորն սկզբանե իր հաղթանակներն արձանագրել է ազնիվ պայքարում, ապավինելով իր բասկի ուժին։ Կիլիկիայի նավերը խորհրդանշում էին մեր պետականության վերականգնումը։ Սասունցիները հենց այսպես էին պայքարել թուրքական լծի դեմ։ Հայ զինվորն իր արիությունը ցույց տվեց նաեւ հայրենական մեծ պատերազմի ընթացքում, իսկ այսօր արդեն մեծ պարտության պաշտպանում է անկախ Հայաստանի եւ ազատագրված Արցախի սահմանները։ Հայոց բանակի 20-ամյակի առիթով 3 հայ զինվորի անցած ուղին ներկայացվեց «Ես եմ հայրենիքի զինվորը» տոնական ծրագրում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետությունների ղեկավարների, հոգևոր առաջնորդների, բարձրաստիճան պաշտոնյաների և զինվորականների մասնակցությամբ։ Ներկաներին ողջունեց Հայաստանի Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, չթաքցնելով իր երկակի ապրումները։ Մերժ ժպիտով մերտ արցունքով է հիշում շուրջ 2 տասնամյակների վաղեմության իրադարձությունները, ընկերների և մտերիմների կորուստ և միաժամանակ հերոսական դրվագներ։ Նախարարը հիշեցրեց. «Հայոց բանակը ստեղծվեց պետական քաղաքական համակարգի փոփոխության, դաժան պատերազմի, աղետալի երկրաշարժի հետևանքների վերացման ու շրջափակման պայմաններում։ Մեր զինված ուժերը ստիպված էին հաղթահարել ծանրագույն փորձություններ, սակայն իր նվիրյալների շնորհիվ այսօր իր գոյության 3-րդ տասնամյակն է ոտք դնում»։ Սեյրան Օհանյանը վստահեցրեց, որ այսօր մեր բանակն իսկապես տարածաշրջանում ամենամարտունակն է և պատրաստ է ցանկացած մարտահրավերի։ Նախարարի խոսքին հաջորդեց տոնական շքերթը։ Երեք բանակի 20-ամյակի նվիրված միջոցառմանը մասնակցում էր նաև Ռոբերտ Քոչարյանը։ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո նա միայն վերջերս է սկսել ակտիվ մասնակցել բոլոր միջոցառումներին։